Ահակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն Մինասյան։ Ձեր ուղերձին մենք միանալու ոչ ցանկություն ունենք, ոչ միտում ունենք, ոչ էլ առհասարակ պատրաստվում ենք միանալ, պարոն Մինասյան։ Հասկանեք, մենք չենք կիսում այն մոտեցումը, որը դուք ունեք։ Դուք 2021 թվականից, դեռ 20 թվականից, դեռ դրա երևի 19 թվականից ասում եք, Նիկոլ Փաշինյանը պիտի հրաժարական տա, կառավարությունը պիտի հեռանա։ Մենք ասում ենք, մենք այդ օրակարգը չենք կիսում։ Հիմա եկել եք այստեղ, այդքան մարդուն հավաքել եք, չգիտեմ, այդ 400-500 հոգուն պահում եք Բաղրամյան փողոցում ամենօրյա ռեժիմով գալիս եք այստեղ, ներկայացնում եք, թե իբր մի կարևորագույն հարց եք բերել, այս իշխանությունը, այ որ հանկարծ մի բան էլ լինի, ամեն ինչ ստացվել, ի՞նչ է ստացվել, բան մինես։ Ի՞նչ է ստացվել։ Էլի չէ ինքնախապեությամբ զբաղվեք։ Մեկ մեզ բան եք անում, ասում եք, ջրհեղեր եք կազմակերպել, մեզ Պոսեյդոնի կամ չգիտեմ Մովսեսի տեղն եք դնում, մեկ էլ ասում եք, ձեզ ստիպելու ենք, որ գան իշխան, եթե մենք Պոսեյդոնն ենք, այդ ո՞նց եք մեզ ստիպելու, որ մենք ինչ-որ մի բան անենք։ Մենք ասում ենք, չենք կիսում ձեր օրակարգը, պարոն Մինասյան, չենք կիսում և չենք կիսելու, պարոն Մինասյան։ Ես չգիտեմ հիմա խնդիրը որն է, բայց առհասարակ, ես ձեզ մի կոչ ունեմ որպես այդպիսի։ Այդ ցուցարարները մի շատ կարևոր սոցիալական հարց են բարձրացնում, ես գիտեմ, որ ձեր խմբակցությունը շատ դուք անձամբ ու ձեր որոշ գործընկերներ շատ զգայուն են սոցիալական հարցերի նկատմամբ, ես լսել եմ այդ գաղտնալսումները ու ցուցարարները բողոքում էին բրինձների քանակից, որ իրենք են ստանում ցույցերին մասնակցելու համար, պարոն Մինասյան։ Մեկը մասնավորապես ասում էր, մարդը 5 բրինձ են տալիս մի օրվա մեջ, պարոն Մինասյան, վերանայեք դա։ Չգիտեմ մարդկանց հետ ինչ եք պայմանավորվում, կամ դուք եք պայմանավորվում, թե ով որ պայմանավորվում է, պարոն Մինասյան, այդ մարդկանց հետ ցույցերի գնալու ու գնի հետ կապված, այդ պարտավորությունները նորմալ կատարեք, ամեն դեպքում էդ էլ է տղամարդկային, մարդկային, հասարակ մոտեցում, էլի, մարդու հետ բան եք պայմանավորվել, ինչքան բրինձ, որ ասել եք մի ցույցի համար կտաք, այդքան էլ տվեք, շնորհակալ։